Ողջույն սիրելի ընկերներ, ինչպես տեսնում եք, արդեն Կապան քաղաքում բացվեց մեր ձևով շարժման գրասենյակը։ Եվ այդ գրասենյակը դառնալու է մեր միասնության սիմվոլը հենց այստեղ։ Մինչև որ նիկոլական բարձրախոսերը զբաղված են ժողովրդի պառակտման եւ դպրոցի մասին կեղծիքներ հորինելով, մենք միասնության մեծ գործ ենք կատարում։ Եվ սա այն տարբերությունն է, որով մենք տարբերվում ենք այսօրվա իշխանությունից։ Նրանք պառակտում են, իսկ մենք բոլորին միացնում ենք իրար հանուն մեծագույն հաղթանակի։ Իսկ հիմա խոսքը տանք Արթուր Հակոբյանին։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր մենք ողջունում ենք մեր ձևով շարժման մասնակիցներին Սյունիքի մայրաքաղաք Կապանում։ Մենք կապանցիներս դարեր շարունակ եղել ենք և կանք որպես հյուրասեր, աշխատասեր, ավանդապաշտ, ազատություն սիրող։